Վարչապետ Նիկոլ Փաշինյանը ելույթ է ունեցել ՏԻՄ ընտրությունների քարոզարշավի կապակցությամբ քաղաքացիական պայմանագիր կուսակցության կազմակերպած դրամահավաք երեկոյին։ Իր խոսքում Փաշինյանը մի շարք առանցքային հարցերի է անդրադարձել, ապա նշել, իրենք բոլոր տեղերում հաղթել են, քանի որ գլխավոր հանձնառությունը ապահովել ժողովրդի անբեկանելի հաղթանակը իրենց քաղաքական թիմը երաշխավորել է։ Ով չգիտի, թե ինչ կարող է լինել խորհրդարանական ընտրություններում մեր պարտության պարագայում։ Մենք բոլորս դա գիտենք։ Մարդիկ փողոցներում արդեն մեր ընտանիքների գնդակահարություններն էին բեմադրում։ Բայց մենք գնացել ենք այդ ճանապարհով, ասել ենք, որ եթե ժողովուրդը որոշի, որ մեզ պետք է գնդակահարել, մենք անմռունչ կկանգնենք գնդակահարության պատի տակ։ Եվ ըստ էության դա մեր պարտքն է, որ մենք մինչև վերջ կատարելու ենք։ Եվ ես հիշում եմ, երբ որ 44-օրյա պատերազմից հետո մենք քննարկում էինք եւ փորձում էինք հասկանալ, թե ինչու մենք այսքանից հետո ընդհանրապես պիտի նույնիսկ փորձենք մնալ իշխանություն Հայաստանի Հանրապետությունում, թե չէ։ Եվ մեր պատասխանն էր, որ այո, մենք պիտի պահպանենք ժողովրդի մանդատը։ Ինչու՞։ Որովհետև մենք չպետք է թողնենք նավը ալեկոծված ծովի կենտրոնում, մենք նավը պետք է հասցնենք նավահանգիստ։ Ինչ կլինի դրանից հետո, մեզ հետ, ինչ կասեն մեզ, այսօր մեզ ասում են Սյունիքը մաս հանձնում է։ Եկեք նայենք, թե որն է Սյունիքի հանձնման բանաձևը։ 2018 թվականի դրությամբ Սյունիքի մարզի նախադպրոցական տարիքի երեխաների 4%-ն է ունեցել հասանելիություն մանկապարտեզների եւ նախադպրոցական հիմնարկներում։ Դուք պատկերացնում եք 100 երեխայից միայն 4-ն է հնարավորություն ունեցել գնալ մանկապարտեզ 2018 թվականի դրությամբ Սյունիքի մարզի։ Հեսա Սյունիքի մարզի հանձնելը Հայաստանի Հանրապետության պատմության մեջ չի եղել միտեղ, երբ կառավարությունը մի համայնքում 9 միլիարդ դրամի կրթական ծրագիր իրականացրի, ոչ թե 9 միլիարդը տա ասի ամբողջ համայնքում տեսեք ինչ կա չկա, միայն կրթական դպրոց մանկապարտեզի աշխատանք կազմակերպելու համար մի համայնքում 9 միլիարդ ծրագիր իրականացնում։ Եվ մենք տենց 9 միլիարդներով անցնելու ենք բոլոր համայնքներով։ 9 միլիարդներով անցնելու ենք բոլոր համայնքներով։ Իմանալով, որ այո անվտանգությունը այսօր մեր ամենախոցելի տեղն է։ Բայց այդ անվտանգության մարտահրավերը չի ծագում այն ժամանակ, երբ որ մենք դա բոլորս տեսնում ենք, անվտանգության մարտահրավերը ծագում այն ժամանակ, երբ մենք դա դեռ չենք տեսնում, երբ որ երկրի կրծեր դպրոց ավարտած աշակերտների 35%-ը կարդալ չգիտի 2019 թվականի դրությամբ։ Գորիս-Կապան ճանապարհին ադրբեջանցիների կողմից սահմանված անցակետի հետևանքով ոչ մի հայկական գյուղ չի մեկուսացվի։ Այս մասին հանրային հեռուստաընկերությանը տված հարցազրույցում հայտարարել է անվտանգության խորհրդի քարտուղար Արմեն Գրիգորյանը։ Որևէ մեկուսացում չի լինի։ Որևէ գյուղ, որևէ բնակավայր չի մեկուսանալու, որևէ գյուղ այդ ճանապարհին գտնվող չի մեկուսանալու։ Այս պահին մենք բազմաթիվ աշխատանքներ ենք կատարում ճանապարհները բարեկարգելու։ Գրունտային ճանապարհը գրեթե պատրաստ է, բայց մենք նպատակ ունենք ամբողջովին ասֆալտապատելու այդ ճանապարհները։ Իդեպ հիշում եք, որ Կապան-Տաթև M12 միացող ճանապարհը մենք ասել ենք, որ մինչև տարեվերջ կկառուցենք, բայց մեզ հաջողվեց ավելի կարճ ժամանակում դա անել, այսինքն նոյեմբերի 10-ին արդեն ճանապարհը պատրաստ էր եւ նույն ինտենսիվությամբ աշխատում ենք նաեւ որպեսզի այս համայնքների ճանապարհները կառուցենք, որոշակի չափով ժամանակի խնդիր կարող է առաջանալ մեր քաղաքացիների համար, բայց ընդհանուր առմամբ տվյալ իրավիճակում, այսպես ասած, դա լավագույն լուծումն է, որ մենք համայնքային ճանապարհները կառուցենք եւ փորձենք օգտվել մեր ճանապարհներից։ Պայմանավորվածությունը ընդհանուր առմամբ եղել է այն տրամաբանության շուրջ, որ մինչև այլընտրանքային ճանապարհ
ունենալը մենք օգտագործելու ենք այդ ճանապարհը։ Իհարկե այս ընթացքում որոշակի խոչընդոտներ ստեղծել են, բայց մինչև 3 Հայաստանի քաղաքացիները այդ ճանապարհը օգտագործում էին։ Այսօրվանից գիշերը 12-ից սկսած մենք այլևս չենք կարող ենք օգտագործել ադրբեջանական կողմը մաքսակետել է կետեր է ցանկանում տեղադրել, որը հավելյալ ծախսեր է, բայց մենք ունենք ավելի արդյունավետ ճանապարհ, դա Ղափան, Տաթև, Շինուհայր եւ գալիս միացող M12 ճանապարհը դեպի Երևան եկող ճանապարհն է, որը ամբողջովին անցանելի է, վերանորոգել ենք, բեռնատարների համար անցանելի ճանապարհ է եւ կարծում ենք, որ դա ավելի արդյունավետ է օգտագործել։ Նիկոլ Փաշինյանը երեկ հայտարարել էր, որ Հայաստանի քաղաքացիների եւ Բեռների նկատմամբ Գորիս-Կապան ճանապարհի Էյվազլիի հատվածում Ադրբեջանի կողմից որևէ սահմանային հսկողություն չիրականացնելու գինը լինելու էր միջանցքային տրամաբանությունը։ Այս հարցին եւս անդրադարձել է Գրիգորյանը։ Եթե դուք ձեր երկրից ձեր երկիր են գնում, այսինքն ձեր մի քաղաքից մի քաղաք եք գնում Ադրբեջանի տարածքը օգտագործելով, ապա մենք էլ մեր երկրից գնում ենք Նախիջևան օգտագործելով Հայաստանի։ Եթե օգտագործեն, մենք էլ ենք օգտագործում, իրանք էլ են օգտագործում։ Բայց դրանից հետո գալու էր նաև միջանցքի տրամաբանություն, ինչպես իրանք էին հայտարարում։ Դրանից հետո իրենք բարձրացնելու են սուվերեն միջանցքի հարցը, այսինքն իրենք սուվերենություն ունենային այդ տարածքների նկատմամբ։ Հասկանալի է, միջանցք չենք տալիս, բայց ճանապարհ պետքա տանք։ Հստակեցված է ճանապարհը որտեղով է հասնելու։ Մենք գտնում ենք, որ ոչ թե պետքա հստակ լինի, որ այս ճանապարհից մտավ ինք, այս ճանապարհից հստակ պետքա ինչ-որ ճանապարհ մտնի եւ ինչ-որ ճանապարհ դուրս գա։ Դա հիմա օրինակ եթե հստակ է, որ միայն Նախիջևան են ուզում գնալ, ապա արդյունավետ ճանապարհ կարող է լինի Խնձորեսկից Բիչենեկ։ Ադրբեջանցիները կարող են օգտագործել, մենք էլ նույնպես, այսինքն Խնձորեսկից դուրս գանք, շարժվենք դեպի Հորադիս, Հորադիսից դեպի որ կողմ ցանկանանք, այսինքն այդ հնարավորությունը ստանանք։ Հիմա քննարկում է այդ հարցերը, հույս ունենք, որ կկարողանանք հնարավորինս արագ առաջ գնալ։ Գորիս-Կապան ճանապարհին ստեղծված իրավիճակի վերաբերյալ նախագահ Արմեն Սարգսյանը Telegram-ի իր էջում գրառում է արել. Հայաստանի սահմանների տարածքային ամբողջականության եւ ինքնիշխանության, քաղաքացիների կյանքի ազատ եւ անվտանգ տեղաշարժի եւ բոլոր մյուս հիմնարար իրավունքների նկատմամբ ոտնձգություններն անթույլատրելի են, նշել է Սարգսյանը, ապա ընդգծել. ցանկացած ոտնձգության դեպքում համապատասխան պետական մարմինները եւ պաշտոնատար անձինք սահմանադրությամբ եւ օրենքներով նախատեսված իրենց լիազորությունների շրջանակներում պարտավոր են ձեռնարկել բոլոր միջոցները։ ՄԻՊ-ը շարունակում է պնդել Գորիս-Կապան ճանապարհին ադրբեջանական սահմանային ու մաքսային վերահսկողությունից հետո Սյունիքում առաջ են եկել մարդու իրավունքների կոպիտ ոտնահարումներ եւ առհասարակ հումանիտար լրջագույն խնդիրներ։ Լրջորեն դժվարացել է կապը Գորիս քաղաքի Որոտան, Շուրնուղ, Բարձրավան եւ մյուս քաղաքացիական բնակավայրերի միջև, հայտնում է Արման Թաթոյան, ընդգծելով նշված վայրերում առաջ են եկել առաջին անհրաժեշտության ապրանքների, բժշկական օգնության եւ սպասարկման հասանելիության լուրջ սահմանափակումներ։ ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահները անդրադարձել են Փարիզում Հայաստանի եւ Ադրբեջանի արտգործնախարարներ Արարատ Միրզոյանի եւ Ջեյհուն Բայրամովի մասնակցությամբ հանդիպումներին։ Համանախագահները կողմերին հորդորել են հրաժարվել գրգռող հռետորաբանությունից եւ սադրիչ գործողություններից։ Նրանք վերահաստատել են մարդասիրական բնագավառում, այդ թվում կալանավորների, ականազերծման, անհետ կորածների, տեղահանվածների, պատմամշակութային վայրերի պաշտպանության հարցերում առաջընթացի կարեւորությունը եւ կողմերին կոչ են արել անարգել մուտք ապահովել միջազգային մարդասիրական կազմակերպությունների համար։ Արտգործնախարար Արարատ Միրզոյանը Փարիզում հանդիպել է ՅՈՒՆԵՍԿՕ-ի գլխավոր տնօրեն Օդրի Ազուլեի հետ։ Անդրադարձ է կատարվել Արցախի դեմ ագրեսիայի հետևանքով ադրբեջանական վերահսկողության տակ անցած տարածքներում հայկական պատմամշակութային եւ կրոնական ժառանգության պաշտպանության խնդրին։ Միրզոյանը շեշտել է, որ Արցախի հայկական պատմամշակութային կոթողների Ադրբեջանի կողմից դիտավորյալ ոչնչացման եւ ինքնության խեղաթյուրման պայմաններում միջազգային հանրության կողմից կանխարգելիչ քայլերի իրականացումը ուղղակի հրամայական է։ Միրզոյանը հանդիպում է ունեցել նաեւ ֆրանսահայ կազմակերպությունների համակարգող խորհրդի համանախագահներ Արա Թորանյանի ու Մուրադ Փափազյանի եւ բյուրոյի քարտուղար Նադիա Գործունյանի հետ։ Զրուցակիցները քննարկել են Հայաստանի արչեւ ծառացած մարտահրավերներին, Լեռնային Ղարաբաղի հիմնախնդրին, Հայաստան-Սփյուռք համագործակցությանն ու ֆրանսահայ համայնքին վերաբերող հարցերի լայն շրջանակ։
Հայաստանում նոյեմբերի 18-ից 19-ը կանցկացվի Եվրասիական միջկառավարական խորհրդի նիստ։ Միջոցառման կապակցությամբ վարչապետ Նիկոլ Փաշինյանը մի շարք հանձնարարականներ է տվել։ Քանաքերցի տույմ ականվամբ հայտնի Արթուր Ղազարյանի ազգային ժողովի նախկին պատգամավոր Արտուշ Սիմոնյանի եւ եւս երկու անձի աղմկահարույց սպանության առթիվ հարուցված քրեական գործի շրջանակներում ձերբակալվել են պատգամավորի 4 որդիները եւ Գևորգ Ջաբարյանը։ Հայաստանում կորոնավիրուսից մահերի նոր հակառեկորդ է գրանցվել։ Մեկ օրում մահացել է 70 մարդ, վարակի 1309 նոր դեպք է գրանցվել։ Հրապարակվել է նախկին ԽՍՀՄ երկրներում COVID-19-ից մահացության մակարդակը ներկայացնող վարկանիշային աղյուսակ, որում ներառված է մոտ 2 տասնյակ երկիր։ Վիճակագրությունը տեղեկություն է տալիս 100,000 մահացած հիվանդների մասին։ Մահացության ցուցանիշով առաջին եռյակում են Մոլդովան, Վրաստանը եւ Հայաստանը։ Այս ֆոնին ԵՊՀ-ն երկուշաբթի օրվանից կանցնի ուսուցման արկաձևաչափի։ Կառավարությունը հրապարակել է պատերազմի զոհերի, անհետ կորածների, գերիների եւ հաշմանդամություն ստացած անձանց թիվը։ Հոկտեմբերի 22-ի դրությամբ զոհված անձանց թիվը 3788 է, որից 3712-ը զինծառայողներ են, 76-ը քաղաքացիական անձինք, անհետ կորածների թիվը 243 է, որից 222-ը զինծառայող, 21-ը քաղաքացիական անձինք։ Գերիների ընդհանուր թիվը 40 է, որից 37-ը զինծառայողներ, 3-ը քաղաքացիական անձինք։ Ըստ կառավարության մինչև օրս Ադրբեջանից Հայաստան է վերադարձել 114 զինծառայող եւ քաղաքացիական անձ։ Սեպտեմբերի 15-ի դրությամբ վիրավորված եւ ստացիոնար բուժում ստացած անձանց թիվը 7888 է, որից հաշմանդամություն է ստացել 1464-ը։ ԱՄՆ Սենատի զինված ուժերի հարցերով հանձնաժողովը կքննարկի Ադրբեջանի եւ Թուրքիային ԱՄՆ-ի կողմից ռազմական օգնության դադարեցման հարցը։ Քննարկման առանցքում են լինելու նաեւ Թուրքիայի կողմից մարդասպան ԱԹՍ-ների կիրառման հետաքննության, ռազմական հանցագործության զեկույցի պատրաստմանն առնչվող հարցեր։ Թվիթերի իր էջում հաղորդել է Հայդատի հանձնախումբը։ Փարիզում անցկացվող խաղաղության համաժողովում Վրաստանի նախագահ Սալոմե Զուրաբիշվիլին հայտարարել է՝ տարածաշրջանը չի կարող բացառապես դառնալ որևէ մեկինը, ոչ Ռուսաստանինը, ոչ Թուրքիայինը, ոչ էլ Իրանինը։ Վրաստանի նախագահի խոսքով թեև արդեն ուշ է, պատերազմը տեղի է ունեցել, հրադադարի պայմանագիր է ստորագրվել, սակայն Եվրամիության կողմից Հայաստանի եւ Ադրբեջանի միջև միջնորդության ցանկություն կա, որն անհրաժեշտ է, քանի որ այս հակամարտությունը չեն կարող լուծել միայն Թուրքիայի, Ռուսաստանի կամ այլ երկրի իշխանությունները։ Անդրադառնալով տարածաշրջանի նոր իրողությանը նախագահ Զուրաբիշվիլին նշել է. այսօր մենք տեսնում ենք, որ այս երկրներից ոչ մեկը չունի տնտեսական հնարավորություններ իրականացնելու այն մեծ ենթակառուցվածքային ծրագրերը, որոնց մասին բոլորը խոսում են։ Եվրոպան միակն է, ով ունի այդ ուժը։ Վրաստանի նախկին նախագահ Միխայել Սաակաշվիլին, ով այժմ գտնվում է Թբիլիսիի մեղադրյալների եւ դատապարտվածների հիվանդանոցում, համաձայնել է հետևել մարդու իրավունքների եվրոպական դատարանի կոչին եւ դադարեցնել հացադուլը, բայց միայն այն դեպքում, եթե իրեն տեղափոխեն քաղաքացիական կլինիկա։ Այս մասին երեկ հայտարարել է Սաակաշվիլիի փաստաբանը։ Վրաստանի արդարադատության նախարարն արդեն արձագանքել է փաստաբանի հայտարարությանը, ասելով, որ Սաակաշվիլիին քաղաքացիական հիվանդանոց չեն տեղափոխի, իսկ հացադուլի ավարտից հետո նրան կվերադարձնեն Ռուսթավիի բանտ։ Ֆուտբոլի աշխարհի 2022 թվականի առաջնության ընտրական մրցաշարի նախավերջին 9-րդ տուրում Հայաստանի ազգային հավաքականը սեփական հարկի տակ խոշոր 0-5 հաշվով պարտվել է Հյուսիսային Մակեդոնիայի ընտրանուն։ Հայաստանի ընտրանին, որը գարնանը առաջին 3 խաղում 3 հաղթանակից հետո 9 միավորով G խմբի միանձնյա առաջատար էր, այժմ 12 միավորով 4-րդն է եւ մեծ է հավանականությունը, որ այդ տեղում էլ կավարտի մրցաշարը։ Այսօր Սլովենիայի Չատեշ քաղաքում մեկնարկում են շախմատի Եվրոպայի տղամարդկանց եւ կանանց թիմային առաջնությունները։ Հայաստանը մասնակցելու է 2 առաջնություններին էլ, բայց առանց Լևոն Արոնյանի։